Արգելի հետևորդ, բաժանորդագրվեք մեր ալիքին, ավանեք տեսանյութը և եղեք տեղեկացված։ Երբ տեսա, որ որդու զանգը ուշանում է, առավոտյան զանգը ալեցի, բայց վարկյաններ անց հեռախոսահամարիս SMS եկավ, որում գրված էր, որ մոր ուզիչ խոսքերը։ Ես զգում էի մայրական վնասդով, որ նրան շուտ եմ կորցնելու։ Նա էլ իր հերթին էր զգում, որ վաղ է հեռանալու կյանքից։ Ինքը ուզում էր ամեն ինչի հասնել։ Ես էլ փորձում էի անել անհնարինը նրա համար։ Հավանաբար այս հանգամանքով էր պայմանավորված, որ Կարենը շատ շտապողական էր։ Այս մասին Լուրեր.com լրատվականին պատմեց հակառակորդի դեմ ծավալած մարտերի ժամանակ նահատակված 19 տարեկան զինծառայող Կարեն Գրիգորյանի մայրը, Լալա Հախյանը։ Իր ծննդավայրում, Կապան քաղաքում, Կարենը եղել է շատ սիրված ու հարգված։ Նա յուրահատուկ տեղ է ունեցել նաև իր ընտանիքի մեջ։ Մենք չէ բառը երբեք Կարենին չենք ասել, ինչ ուզել է մեր համար օրենք է եղել։ Կարենին ամեն բան հեշտությամբ էր տրվում, առանց որևէ դժվարության, շեշտում է զինվորի մայրը։ Կարենն իր ունակություններով հասցրել է փայլել տարբեր հարթակներում, նա երկար ժամանակ այցելել է դաշնամուրի դասերի, ապա մեծ հաջողություններ է գրանցել կարատեում, որից ունի բազմաթիվ մեդալներ ու պատվոգրեր։ Կարատեում հաջողություններ գրանցելուց հետո Կարենը սկսել է զբաղվել ֆուտբոլով։ Նա շատ էր սիրում ֆուտբոլը, որդիս շատ նպատակներ և ծրագրեր ուներ, սակայն ցավոք անիծյալ պատերազմը կիսատ թողեց նրա բոլոր նպատակները և երազանքները, ասաց Կարենի մայրը։ Ինչպես պատմում է մեր զրուցակիցը, Կարենը սրտի առիթմիա ուներ, ինչի պատճառով էլ նրա բանակ գնալը հետաձգվել էր 1 տարով, բայց նրա համար բնավորության պատճառով 2020 թվականի օգոստոսի 24-ին զորակոչվեց բանակ։ Ես չէի ցանկանում, որ Կարենը բանակ գնար, սակայն նա համառեց, կրվեց ինձ հետ, նեղացավ ու հաղթեց ինձ, զորակոչվելով բանակ։ Ասում էի՝ մի գնա, տղես։ Ասում էր՝ մամ, ես չեմ վախենում ոչ բանակից, ոչ կրվից և ոչ էլ մահիցս, պատմում է Լալա Հախյանը։ Մայր և որդի ընկերներ էին, այս կարծիքին է Լալա Հախյանը, ավելացնելով, որ տղան իր հետ կիսվում էր յուրաքանչյուր թեմայով, նրանք միասին ունենում էին հետաքրքիր քննարկումներ։ Որդին մայրիկին հաճախ էր անվանում ամենակարող մամա։ Ինչպես մնացած զինծառայողները, Կարեն Գրիգորյանը նույնպես սեպտեմբերի 27-ին բարձրացավ դիրքեր հայրենիքի պաշտպանության։ Մեզ հետ զրույցի ընթացքում Կարենի մայրը վերհիշեց իրենց վերջին հեռախոսազրույցը, չմոռանալով նշել, որ Կարենը միշտ հույս էր տալիս իրեն ու ասում չվախենաս, չնայած մարտերը դաժան են, սակայն գալու եմ, ես խոստացել եմ քեզ, ասաց մամ, բոլորին խփում ենք, առաջ ենք գնում, հաղթելու ենք, մամ։ Սա մի այլ սարսափ ֆիլմ է, որը դու չես կարող անգամ պատկերացնել, սակայն մենք չենք վախենում, մեր երեխաները չպիտի կռիվ տեսնեն։ Մամ, այս անգամ մենք պիտի տանենք մեր վերջնական հաղթանակը։ Ձեզ լավն էք, մամ ջան, վաղը այս ժամերին կրկին կզանգեմ, պատմեց Լալա Հախյանը։ Մինչ Կարենի մայրը սպասում էր իր տղայի հերթական զանգին, տղան մարտական առաջադրանքը կատարելիս հերթապահության ժամանակ արկի պայթյունից զոհվում է։ Երբ տեսա, որ տղայիս զանգը ուշանում է, առավոտյան զանգահարեցի բոլոր այն համալներին, որով ինքն էր միշտ զանգահարում։ Ինձ ասացին, որ չեն կարող այժմ խոսել։ Խոսելու ժամանակ ես լսում էի կրակոցի ձայներ։ Մտածեցի, որ հավանաբար հարմար չէ, հերթական մարտական առաջադրանքն են իրականացնում։ Սակայն վարկյաններ հետո հեռախոսահամարիս հաղորդագրություն եկավ, որտեղ գրված էր, որ ետ զանգահարի տղամարդկանցից որևէ մեկը, պարզվեց, որ որդիս էլ չկա, զոհվեց աստվածաշունչը գերպանի մեջ, իր իսկ արյունով շաղաղված այն տվեցին ինձ։ Ես մի ողջ կյանք կսպասեմ նրա զանգին, շեշտեց հերոսի մայրը։ Պետք է վերանայել տնտեսական առաջնահերթությունները և երկրի հետ կապերը, Գագիկ Մակարյան։ Պարոն Մակարյան, պատերազմական այս վիճակում և պատերազմից հետո Հայաստանի տնտեսական առաջնահերթությունները տարբեր մասնագետների կարծիքով վերանայման կարիք ունեն։ Ձեր կարծիքով, որոնք պետք է լինեն այսուհետ մեր տնտեսական առաջնահերթությունները։ Անպայման պետք է առաջին հերթին վերանայվեն մեր պետության կողմից սահմանված տնտեսական գերակայությունները։ 2020 թվականի համար մենք ունեինք 3 գերակայություն. զբոսաշրջություն, գյուղատնտեսություն և առաջավոր տեխնոլոգիաների արդյունաբերություն։ Կարծում եմ, տուրիզմը պետք է փոխարինվի շինարարությունով, քանի որ թե Հայաստանում և թե Արցախում դրա կարիքը շատ կլինի։ Շինարարական նյութերի արտադրությունով Հայաստանը հիմնականում ինքնաբավ է, խոսքը միայն քար, ցեմենտ, ավազի մասին չէ,
այլ ներկեր, մեկուսիչ նյութեր, խողովակներ, եվրոպատուհաններ, դռներ, էլեկտրական լալեր եւ այլն։ Այս ոլորտի խթանումը մուլտիպլիկատիվ էֆեկտ կունենա։ Դա նաեւ շատ լավ զբաղվածության ծրագիր կարող է լինել։ Հիմա, քանի որ եղանակներն էլ փոխվել են, ձմեռները մեղմ են, կարելի է մտածել ամբողջ տարվա ընթացքում շինարարություն իրականացնելու մասին։ Ելնելով այս իրավիճակից, մենք պետք է բնակարանաշինական մեծ ծավալի աշխատանքներ իրականացնենք։ Պետք է կառուցվեն, վերանորոգվեն շենքեր, տներ եւ շինություններ։ Արդյունաբերության ոլորտի մասով ևս պետք է վերանայումներ կատարվեն։ Կա Հայաստանի արդյունաբերության զարգացման հնգամիա ռազմավարություն։ Ես շատ կարևորում եմ ինժեներական ծառայությունների զարգացումը, նոր նախագծումները ոլորտի կիրառության արդյունաբերության մեջ, հատկապես մեքենաշինության մեջ։ Մեքենաշինությունը ոլորտ է, որի մեջ մտնում են 6 ենթաճյուղեր. էլեկտրոնիկա, էլեկտրատեխնիկա, հաստոցաշինություն, սարքաշինություն, ոչ ստանդարտ սարքավորումների արտադրություն, կարիք հիմիական ոլորտի սարքավորումների արտադրություն եւ այլն։ Սա կարևոր է մի քանի առումներով։ Առաջին հերթին, եթե մենք մերժում ենք թուրքական ապրանքների ու սարքավորումների ներմուծումը, հետեւաբար մենք որպես այլընտրանքային տարբերակ կարող ենք զարգացնել արտադրություն Հայաստանում։ Մեքենաշինությունը մեզ պետք է նաեւ պաշտպանական նպատակների համար, տեխնիկայի վերանորոգման կատարելագործման համար։ Այս բոլորի հետ մեկտեղ, բացի պատերազմական վիճակից ու թուրքական ապրանքների բոյկոտման կոնցեպցիայից, կա երկրորդ խնդիր, որը մեզ որոշակի պահանջներ է թելադրում։ Դա կորոնավիրուսով պայմանավորված տնտեսական որոշ ճյուղերի վերադասավորումն է։ Ոլորտներ կային, որոնք կարողացան իմունիտետ դրսևորել, իսկ ճյուղեր կային, որ անկախ կիրառված ջանքերից փրկել չկարողացանք, էականորեն տուժեցինք։ Հետևաբար պետք է վերանայել թե ֆորս մաժորային իրավիճակում ոչ ուղերը պետք է զարգացնել։ Պարոն Մակարյան, հանքարդյունաբերությունն ու ռազմական արդյունաբերությունը ֆորս մաժորային իրավիճակում ինչպես կարող են փրկել տնտեսությունը, թեկուզ կարճաժամկետ հեռանկարում։ Հանքարդյունաբերությունն իր բնույթով ունի մուլտիպլիկատիվ նշանակություն։ Հանքարդյունաբերությունը բերում է որոշակի արտարժույթ դոլար, եվրո, որը կարևոր է և տնտեսության համար, և ներմուծողների համար։ Սակայն հանքարդյունաբերությունը պետք է որոշակի բալանսավորման ենթարկվի։ Մինչև հիմա, եթե սխալներ են եղել, որտեղ ինչ են թույլատրել, այժմ արդեն պետք է բալանսավորեն։ Գյուղատնտեսական հողերի հեռավորությունը, դրանց անվտանգության պահպանությունը, մաքրությունը և էկոլոգիապես մաքուր ապրանքներ արտադրելը ևս պետք է լինի ռազմավարական առաջնահերթություն։ Հետևաբար, հանքարդյունաբերությունն ամենտեղ չէ, որ պետք է մուտք գործի ու խաթարի հարաբերությունները։ Շատ կարևոր է, որ թափոնների վերամշակմանը առաջնահերթություն տրվի, որը այսօր Հայաստանում շատ թույլ է։ Պետք է գտնել տեխնոլոգիաներ, ներդրողներ, որոնք կհամաձայնեն վերամշակել այդ թափոնները, նոր մետաղներ կորզել և այլն։